Իսկ դուք գիտեիք, որ Ամստերդամում բացվել է Թումո կենտրոն։ Wait, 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 wait. What? Ողջույն, ես Տիգրանեն եմ, Սփյուռքի երիտասարդ դեսպանը Նիդերլանդներում, եւ այսօր մեծ հպարտությամբ կպատմեմ ձեզ Թումո կենտրոնի մասին, որը բոլորովին վերջերս բացվել է Ամստերդամ քաղաքում։ Այո, այո, սա հենց այն Թումոն է, որը մեզ բոլորիս հայտնի է Հայաստանից։ Հայկական այս կազմակերպությունը իր գործունեությունն է ծավալում այնպիսի երկրներում, ինչպիսիք են Միացյալ Նահանգները, Ճապոնիան, Ֆրանսիան, Գերմանիան եւ այժմ էլ իր դռներն է բացել Նիդերլանդներում, Ամստերդամի երիտասարդության համար։ Թումոյում դասավանդում են համակարգչային խաղերի ստեղծում, ռոբոտիկա, 3D մոդելավորում, նկարչություն, անիմացիա, ծրագրավորում, երաժշտություն եւ ֆիլմերի ստեղծում։ Բոլոր այս ծրագրերը անվճար են եւ դրանց կարող են մասնակցել 12-ից 18 տարեկան երիտասարդները։ Ասեմ նաև, որ այս պահին դասերը անցկացվում են երեքշաբթի եւ հինգշաբթի օրերին։ Դե ինչ, եթե ձեր շրջապատում կան 12-ից 18 տարեկան լուսավոր երիտասարդներ, ապա շտապեք ուղղորդել նրանց դեպի Թումո Ամստերդամ։ Գրանցման լինքը կթողնեմ ներքևում։ Եվ կա ևս մեկ բոնուս, եթե Թումոյին միանաք 2025 թվականին, ապա շատ մեծ է հավանականությունը, որ այնտեղ ձեզ կդիմավորեմ անձամբ ես եւ կողջունեմ հայերենով։ Սիրով սպասում եմ բոլորիդ Ամստերդամի Թումոյում։